Եղվարդ Էջմիածին մասիս Վանաձոր Հայաստանի 4 մարզի 4 համայնքում շինարարություն սկսելու համար կառուցապատման թույլտվությունները կտրամադրվեն էլեկտրոնային։ Իպերմից համակարգը գործնարար արդյունավետ թափանցիկ կազմակերպելու համար է։ Նախատեսվում է զգալիորեն կրճատել քաղաքաշինական թույլտվությունների տրամադրման փուլերը և խստագույնս պահպանել թույլտվությունների տրամադրման ժամկետները։ Արցանց միաժամանակյա գործելու շնորհիվ կկրճատվի կառուցապատողների շփումները համայնքային, պետական մարմինների, մատակարար կազմակերպությունների հետ։ Էլ ստիպված չեն լինի առանձին-առանձին դիմել, օրինակ էլեկտրականություն կամ ջուր կառուցապատման վայր հասցնելու համար։ Օրենքի պահանջով կախված շինարարության ռիսկայնությունից, բարդությունից յուրաքանչյուր օղակ ունի գործելու սահմանված հստակ ժամկետներ։ Համակարգում ներդրված է մշտադիտարկման համակարգ, որը հնարավորություն է տալիս կառուցապատողին հետևել իր դիմումի ընթացքին։ Այս համակարգը նաև հասանելի է տեսչական մարմիններին, ինչպես նաև քաղաքաշինական կոմիտեի ներկայացուցիչներին։ Համակարգը ներդրվել էր 2015-ից էլեկտրոնային ընթացակարգով դիմելը թողել էին կառուցապատողների հայեցողությանը, գործիքից քիչ էին օգտվում։ Հիմա կառավարության որոշումներում փոփոխություններով փորձում են համակարգը զարգացնել։ Պիլոտային ծրագրի ընթացքում հայտնաբերված խնդիրները կհարթեն շինարարությունների տրամադրման էլեկտրոնային գործիքի կիրառությունը փուլ-փուլ կտարածեն ամբողջ հանրապետությունում։ Այս համակարգի ներդրմամբ նախատեսվում է ստեղծել մեկ պատուհան, որով կառուցապատողը հնարավորություն կունենա դիմելով մեկ մարմին իրականացնել իր դիմումի հարցումների և պատասխանների միասնական մեկ շրջափուլ։ Քաղաքաշինական թույլտվությունների գործընթացին ամբողջությամբ էլեկտրոնայինի կանցնեն 2025-ի հունվարի 1-ից։ Սա է կառավարության 2021-26 թվականների գործունեության միջոցառումների ծրագրի պահանջը։